Cool Boy Runaway. Պետքա փախտենք տանից, որ գնանք դուրս խաղանք, բայց տանը տնեցիկ չեն թողում, որովհետև պետքա դասեր անենք, երկուս ենք ստացել եւ այլն եւ այլն։ Պետք է ինչ-որ ձև գտնենք, որ փախտենք դուրս, որ գնանք խաղանք դրսում։ Ժողովուրդ, եթե ուզում եք այս վիդեոյի երկրորդ մասը, ապա 2000 լայք ենք հավաքում այս վիդեոյի տակ ու երկրորդ մասը միանգամից հայտնվում ալիքում։ Yeah, գնացինք։ Դե ինչ ժողովուրդ, սկսեցինք։ Պագնալի։ Օրո, օրո, Դավո ջան, ախպեր, խփի արա կրակի, ժողովուրդ PUBG ենք խաղում։ Արա կրակի, Դավո։ Օ, ռազմիկն է եկել, ռազնովիտոյն եկել, կանչում եմ որ հելնենք դուս։ Մամամ, կլի գնամ դուս խաղամ, ռազնովիտոյն եկել։ Այդ տղա դու դասը տարել ես, որ ուզում ես դուս գնաս։ Тогда неси дневник։ Հլո, օրա գիրը դպերտնա մի հատ։ Ես ինչ այ տղա։ Երկուս է ստացել, հլարիս տե ասեմ այ տղա։ Վայ ես քո։ Ու մել ուզում ես դուս գնաց թափերելու, հա։ Ով ուզում ալի, ուզում ռազմիկնելի, ուզում վիտոդելի, ուզում դավոդելի, ով ուզում ալի, ոչ մի դուս գալ միջև դասերը չարես։ Հասկացար, եթե տեսել եմ ուրիշ բանով ես զբաղված, դու ծեց ես ուտելու։ Ժողովուրդ, չթողեցին որ դուս գնանք խաղանք, այն ռազնովիտոն դուսը սպասում են։ Այսա տարեք, հելեք բան արեք, Դավոյին էլ վերցեք, բան միջով տենամ ոնց եմ թռնում տնից։ Հիմա ժողովուրդ, մենք պետքա ինչ որ մի ձև փախտենք տանից։ Ոնց ենք փախտում։ Այս դասը, ըը, բայց ի՞նչ դաս, արա էսի չէ, եկեր չափությունը, ռաբնեֆի։ Ուրո։ Նոուատ, մաշիտե ժա։ Օրը սովորա։ Ես երևի ատեցնա իր։ Чтобы я и учил урок. Папа нас ири. Это несовместимые вещи. О, комп. Շորթ, հələ, ը, ի՞նչ անենք հիմա։ Ոնց մենք պետքա փախտենք տանից։ Շիշ, չի վերցում։ Որը բացում է այս բաները։ Հələ սпасի։ Ես ի՞նչ ա։ Ստե բան չկա որ վերցենք, չէ, ստե չի վերցում ոչ մի բան։ Պրոստե հետա քրքիրա սրանց մեջ ի՞նչ ա։ Օրո, էսի տռուսիկների դարակտա, փագենք ճերևա։ Անտե բան կա, ախպեր, խինկալիկներով տռուսիկ կա, բեգեմոտիկներով բան։ Հələ սпасի։ Այսի բան պետք չի, ստե կա կոմպը միացնենք։ Ոնց ենք միացնում։ Օ, ես կնոպկեներ ոնց որ։ Միանում է ժողովուրդ։ Այս ի՞նչ է, պենսիոն 3 կա, 2, ա, 2-ը sense չէ լինում, չէ՞ 4 կլինի։ Անդրեյ, օ, skip password։ Անդրեյ, enter password։ Դա ի՞նչ կլինի password-ը։ Ախպեր, հələ գրեմ փիղ։ Փիղը։ Չէ, ասպա փիղ չի։ Էս օգտում է ժողովուրդ, հուշում ասում Անդրեյ, իր անուննա պլյուս իր ծննդյան տարեթիվը։ Year of birth։ Լավ չի որ փիղ չի դերը։ Ժողովուրդ, պետք է հասկանալ ոնց փախտենք։ Լավ, սրանք հետո կուսունացնենք։ Եկեք հələ պրոստը դուրը բացենք։ Օ, հեսա։ Փակ։ Ոխ, հələ կողպել են դուրը, որ չել է մարա։ Արա լավ է լի, արա, պրոստը, այ, արա, դուրը կողպել են ժողովուրդ, ես էլ ա պակ, ո, բացա, ինչ, ժողովուրդ, բայց ոչ են ումնի, ռեբյոնը գիտեք ժողովուրդ, ասմա, բանը, խոհանոցի, արա, խոհանոցի պատուանով կարանք դուզ գանք, Պրոստը պետք է նենց անենք, որ իրա մաման դուս գա, խոհանոցում է հիմա։ Հին օրո, պապզի։ Մատեց։ Դուս արի, դուս արի, դուս արի, ժողոր դուս եկանք, ժողոր դուս եկանք, բա, բա, ոխ, ոխ, օրո, օրո, իսի փորը ժա։ Դավայ, վերյոտ ես պեսնի, դա շտոբ է պոլ բլիստյալ։ Արա ազիվ դուս է, վայ, արա բռնեց մի հատ չափալա խելիք չի, բելը շահագործում է, չգիտես, մատեց ճամ, որ չի կարելի, այ կնիկ, անչափահասին չի կարելի սենց բաներ, գործի դնել բան, աշխատել, ասմ է խալտուրը մի արա նորմալ մաքրի, որ ես ինչ ես արգում, որ բայց սոված եմ գիտես, արա են ինչ անում ընդե, ծմերուկ,
Лав, чим акрилем. Молодец, иди к себе в комнату. Все, Асмайрика. Я еще зайду проведать тебя. Радыги. Чорт, али дасенк, анум, байз дэ менко ченк узум дасанэнк. Менк петка инч фор зев пахтэнк. Эс инча, метр, канон, тетр, сранк чи верцум. Але сранк бацэнк, тенанк инч касте. Ոչ մի բան. Իսկ էս արանքը բան չկա. Բացվիր սեզամ. Օ, կոշիկներ պետք չի. Էս ինչա. Ռուբիկ կուբիկ, Ռուբիկ կուբ. Յա. Էս ինչ թվեր է ժողովուրդ. Էս թվերը ինձ թվում է իզուրչի. Երևի պետք կգա մեզ, բայց դեռ չենք հասկանում ինչի համար. Օրա էսի մենք ենք ախպեր պերսոնաժն ամեր կակտուս. Грамота. Одни инвалиды. За участие в конкурсе худший ученик 2014 год. Бали закрепит. Оро безделья и хамар 100 баллен тебе. Жорт грамота ен тебе. Говасанагир, хайрен асац ереви. Бан. Конкурсом аменават ашакерт 2014. Грамота безделника года. Оро тарма безделники говасанагир ен тебе. Падвогир. Лав лелинг. Так, надо пойти полить цветы. Օրո, օրո։ Ասմա պետք է գնանք ծաղիկները ջրենք։ Եկավ։ Դուրպագի։ Դաս ենք անում։ Գնաց։ Ուրա։ Նոժե։ Ահա ոնց որ։ Հələ քանի գնացել եմ այդ ուսումնասիրին։ Օրո։ Դուրբացի։ Շորտ ինչ պետք է անենք, հələ։ Оро, котлет. Квартошка. Квартол, марту на кварту, элен. Алле спас. Раз ты мез вошми петья камбанчка. Оро, кани стечи патуанов дурсганг. Надо пойти отлить. Жор, тусе ганг. А, петка хая пицца дурсганг. Вах, че, матец. Արա ես էլինով անդեղ խոսում է, արա երևի հերնա, պապան է իրա, պապան, չբրնես, մա, չբրնես. Паразит! Մետլու վ ռուկի ի պաշով, որ ինչ սարինկի не было. Որա հմել հայատն է ավլել տալի, արա բայ ես ես տղեն, այդ տղեն էի արա, ես ինչ օրը կցին ընձի, սարի պես երեխա էր արա, դարավ ինչ աղպիր, դարավ էլի։ Ժողորդ, եթե որնա հենց ես վիդյոյի վրա 2000 լայք հավաքեցիք, մի անգամից երկրորդ մասն անգնում ես վիդյոյի։ Օրո, դրա համար պետք է ակտիվ լինենք, ժողորդ։ Նայում ենք, պետք է նաև լայք ենք, որ տեսեք շուտ վանից նորմալ վիդյո չի եղի ալիքում, ու շուշա լինում, ժամանակի սուղ լինելու պատճառով, բայց սենց հավես հետարքի խաղեր, որ հելնում է, անում եմ։ Ու սրա երկրորդ մասը անպայման կգնի ալիք մի անգամից, երբ այս վիդեոյի վրա հասնենք 2000 լայք։ Էլ ինչ հա խոսում, ժողովուրդ, ահա ժողովուրդ, դա մեր պատիժն էր։ Դա։ Արա մենք զուքանում։ Վայ հորս արեմ, որ տեսա։ Վայ, ասմա թավայի բանը խուպով է բաց է։ Առաջի գտնում ինձ ասում է գենան մարդն է երևի, ասում է շուտ արի մեր երեխեմ կորել է, չկա փախել է։ Արա ոս մտնեմ ստե։ Անու իդի շուտ։ Պապա։ Ոխ, որո, որո, բոյ ուրուս սորը, որո, գոտի ովա տպում։ Ոխ, տուտուզին։ Ոխ, տուտուզին։ Արա ես ինչ են անում ես երեխուն, այ աղբեր։ Կրվանք ժողորդ։ Միատել ենք փորձում։ Գոտի ով են ծեծում, արա, արա ես սուրա ենք ես երեխեն, այ աղբեր, բացի լդուրը, արիս տել արա, ստուցես էլ լմդու։ Արա ասմա, եթե նստած պպզած կայլեմ, ինչ չեն լսի, արա վուտբոլը նայիմ, ազիս, ես ինչ դուրը, հակի դուրը, լուս չունենք ստե, ո, լուս, չո, միմա, յա, Արա ես, ստե ինչ էր կա, ստե, ա, ստե շորերն ա, ո, ս, ո, ս, ո, սեյվ, ժողովուրդ,
Save. Ուստեղ Ռուբիկ կուբիկի գույներն է, ունդե թվեր էր։ Մենք պետք է ամեն թիվը ասենք մեկը, որ նա ու փոխենք, նայ կարում ենք փոխենք, դզեց։ Էսի չի փոխվում, մեջտեղը կարմիրն է։ Շորտ, մենք հիմա այսա գնանք, այդ Ռուբիկ կուբիկը մի հատ թվերը կհիշենք, կանո մի բան կանեմ, կգրեմ կամ կնկարեմ։ Օ, նոթբուք։ Արա զարյատկա չկա, արա լեպտոպ բաթարիլով, MacBook, արա, էսի MacBook-ից է, չնայած էսի 5 կլինի։ Էսի 5 խաղա։ Օրա այն ինչ էր, արա։ Օրա լավ էս իրանց բաները պետք չի մտնի ժողովուրդ։ Օրա։ Օ, էս ի՞նչ է ժողովուրդ։ Էս բանը կողպած է, էս ի՞նչ է։ Բաթար է, էլեմենտ են գտա ժողովուրդ։ Պապզած, պապզած։ Դուրը փակենք բաբշե։ Հլտենանք ստե։ Ստե։ Չենք հասցնի փախտենք։ Ախ, ախ, փախի, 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 վայ, վայ, չպ, վո, խորո։ Դավայ վպերյոտ ես պեսնի, դա շտովը բով լիսել։ Արա, լավ, էլի, արա հատուկ եք կեղտոտում, արա ես չեմ ժոգում։ Որիս կարանակ պատժեք, ուրիշ պատիս չկա։ Тщательнее, не халтуй. Ара халтура չեն կանում, չոտքի պլպլցնում եմ։ Սպաստեր չի մաքրում, մտքեմ։ Всё макура. Молодец, иди к себе в комнату. Вайера. Я зайду проведать. Лав, Жор, то эти парза, մենք ինչ-որ էլեմենտ գտանք, էլեմենտ ինչի համար է չհասկացա ես։ Արա, բայց լավ կոմպով ինչ-որ բան կարան կանենք մենք։ Алло, мясник компы. Ну что, всегда так не играете? Что, вот оно и варкен. Эски асом чекюр. Эси кохпаца. Входная дверь заперта. Ключ, наверное, у мамы. Аспа баналин кохпаца, бан, яви, мама и мота. Эси инча. Ара, ара, ара. Одну минуту. Ара, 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 зангнеш. Արա։ Ես դաս եմ անում։ Գնաց։ Դուս գնաց տեսնա ով կա։ Ով է եկել, զանգը տալիս էին։ Արա չերեզ ակնո նա կուխնի։ Ա, ովը դա պետք ասма որ ինքը բացի, իր մաման գա բացի։ Դուս է գանք։ Չենք կարա փակենք, որ չջոգի սենց են գնացել։ Օրա ասմա դրսից չես կարա փակես։ Ասմա ո՞նց արա։ Ասմա փախել արի։ Արա կողպածա։ Օ, ժողովուրդ։ Ա, բայն պարանը հենա գնում։ Փախ, փախ, ժողովուրդ։ Էս որ անցնում ենք։ Մետլու վ ռուկի пошёл, чтобы единой соринки не было։ Հա, մի հատ ստեբան նայեմ, բիզոն անեմ գամ։ Նայեք ժողովուրդ, այս աստիճաններով կարանք բարձանանք ընդե։ Տանիքի վրա, տանիքի վրա ծակ կան դենա, հելենք էս տրոսա ինչա, սրանով կախված գնանք անցնենք։ Պրոստո մենք ընդե ոնց հլտենանք կարա բարձանա բաբշե։ Արա չկա կեսը, այս բաների աստիճանների կեսը չկա։ Այսինքն մենք պետքա գտնենք։ Օ՜, ժողովուրդ։ Հեսա շան մոտա։ Ոնց վերցնենք։ Լավ, այս ավլենք պետք է դուրս գանք։ Հիմա չենք կարա այս ավլենք։ Մի հատը շան մոտ է, բայց մեզ մի քանի հատ է պետք։ Շարիկ, эй, Շարիկ, нет друзей, нет подруг, Շարիկ. Опять 25. Давай, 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 давай. Արա ինչ լենց է, երա մաքրեմ եմ։ Այ կնիկ։ Լավ, ժողովուրդ, մենք հասկացանք, որ այն բանով կարանք գնանք։ Իս կոմպը մենք փորձենք հլը վիացնենք դրանք ինչ է ասում։ Լավ, պատկասկա ինչ որ բան պետք է գտնենք, ոնց է միանում։ Ա, всё։ Ասում է Անդրեյ, մեկ էլ իր անունը ու պլյուս ծննդյան թիվը։ Դե մոտավոր ինքը բան անչափահաս է։ Խոսքի 2, արա 2000 թիվը չափահաս է, ի՞նչ եմ խոսում։ Արա էսի մի վարկյան, մի վարկյան։ Շորտ։ Չենք մոռանում, որ հա չէ, էսի 10-ը
4 թվին են տվել իրան։ Հա, մի վարքյան։ Չհասկացա։ Արա, էսի չի բացվում։ Չէ, արա։ Արա, ոնց հասկանանք, լավ էս։ Որ թիվն է։ Եթե 14 թվին Բեզելնիկի դպրոցում բան են տվել, ինքը տարական դասարան չի ու մեծը չի կարա լինի, այսինքն մոտավոր 14, 15, 16 թիվն է այդ թվերն է։ Անդրեյ 2000, վայ հորս սարև։ 2 Անդրեյ, վայ Անդրեյ 2005։ Չէ։ Անդրեյ 2000 ի Անդրեյ 2004։ Okay, չի ասում։ Անդրեյ 2003։ Չէ։ Անդրեյ 2002։ Օ։ Շաբաթ 2002 թվի ծնունդը, օ, 15 թիվն է, 2015 թվի մայիսի 18-ն է։ Terminal, terminal-ում ի՞նչ կարանք։ Արա, խի։ Terminal-ում ի՞նչ կարանք գրենք։ Enter։ Կոմանդան են այդենա, open door։ Կոմանդան են այդենա, լավ։ Mail, mail-ում ի՞նչ ունենք, contact, dead, էս իրա պապան է։ Send a fake message։ Արա, կարանք իրա պապային fake նամակ ուղարկենք։ Hi baby, եմ գրե։ Գնաս նամակը, ժողովուրդ, լսում եք, ծնկ ծնկ։ Hi baby, եմ գրե, սա կպատասխանի ուրիշի անունից։ Ահան։ Ասում այսով գրե արա տենաս։ Պատասխանի։ Չի պատասխանում։ Ինչ կարանք գրենք իրա մամային։ Արա, մտիս տե։ Չի լում գրել, no messages։ Իգոր, then this homework, արա էս իրա դասարանցներն են, Վիկա։ Օ, էսի ուզում եք ծանոթանալ ժողովուրդ, նայեք, ասում եք գոթիտ ռադեղի բան, ասում եք սիգնոր ես անում, աղջի ջան, ես է դպրոցից է ինչ-որ։ Լավ, մյուզիկ, drum and bass, play։ Yeah! Չէ, չէ, ժողովուրդ, ուզեր այդ գոշն եմ, բասկետ։ Վայ, վայ, չէ, երաշտությունը։ Արա կոմպը պտի անջատե, ես դաս եմ անում։ Ոսպո, մենակ պալիտ չլնեմ, ես դաս եմ անում, կոմպը չգնեմ ովը միացրե։ Երաշտության ձայնը լսեցիքը։ Ոչ մի բան է, ինչ սուչի լս, դաս եմ անում, չես դնում, նայ լա լա լա, ասումա, ռավն է ֆիգուրը, իմ հետ ռավն է, վայ, վայ, կոմպով է միացրի, ասումա, ես չեմ, ես չեմ, չէ, չէ, ոխ, ալա կերվանք, մի քանի անգամ որ բռնումա, իրա պապան սկսումա գոտիով ծեծել, կերվանք, ժողովուրդ, ժողովուրդ, մենք ստե մի բան ունենք, չէ, ստե զանգը տալիս ենք, գալիս է, բացում է դուռը, մեզ պետք այնա, օրո, մենք մեզ աստիճանի եմ բաներն է պետք գտնել, մի քանի հատ փետը, փեղկա, ինչ է, որտեղ գտնենք, ասպապ, արա, բան էր ասում, պետք է նենց անենք, որ իրա մաման գա իրա ձեռով բացի դուրը, էսի անջատում ենք, բայ արա, հիսա, նայ, հիմա որ էս չի քաշում, ծուխը լծվում աստե, ու գալու է, պատու ալը բացի, տեսավ, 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 չէ, մամա, մամա մա դասի ման, բայ, դավայ վպերյոտ էս պեսնի, դա շտոբը բոլ բրեստել, արա, ժողովուրդ էլի գործի դրեց, շտոբի պոլ բլեստել, արա, հասկացանք, լավ ժողովուրդ, նորից ենք զանգը տալիս, այս դուրը փակում ենք, որ չջոգի հետ չենք, մենք կմտնենք այն մյուս սենյակ, գնա, գնա, օ, զդրաստվույցի, հայլում ես չի երևում, գնաս դուս, գնաս դուս, արա, գարակ, եսի անջատում ենք, թոգա պատուանը բացի, պագի ես դուրը, պագի, արա, կարանք պիզոն անենք, չի անում, ջուրը քաշ, վայ, խի, արա,
Ես սա ձենի վրա կգան, ստեկը պախկվենք, ժողորդ. Կտո մնե վիկլուչել վիտյաշկո! Ոս մովա վիտյաշկեն անջատը, չղայնացելա. Ատի կուտա դելսյան? Վայ արաս, մայս ուր ես գորե? Պատուանը բացի, պատուանը! Ոստ է մնանք. Վալա, հո, եկավ. Չէ, արա, ոխ, շլըպ! Շոր չաշխատ ես պատուանը բացել. Վայ, որը սարը. Արա, արա, մորացանք մենք շամպահը. Բայց էտի մի պեղ, մեզ մի քանի ատա պետք է տաստիճանի պետերից. Արեն է վուտբոլը նայմ. Ո, ժոր Ռուբիկ կուբիկը մոռացանք բանանենք, հլը տենանք ինչ անդե։ Ասպա չես չսովորես, սաղ կյանք սենց մաքրելու ես հայատները։ Ժոր Ռուբիկ կուբիկը փորձենք, տենանք սեյֆի մեջ ինչ է։ Սյո հա։ Պիղոմ զուջաբիկ։ Սյո, դա գնում սովորեմ, գնում դասանեմ։ Ժոր, հիմա Ռուբիկ կուբիկը մի հատ թվեր է նկարում ենք։ Չէ, գրում ենք, ուրեմն, այսա իմ մոտ մի վարկյան գրեմ, պապազած, որ հանկարծ բան չլինի, չլսեն, դու քո բանը նայի, պիրեն խմի, քո բանը նայի, լուսը կարանք վարենք, ահա, հիմա ժամը քանիս տա, 16:32 խապումա, ուր էր սեյֆը, ասյո, հիմա ժողովուրդ, ուրեմն, մեկը պտի լինի կապույտ, էն ի՞նչ ձենա, Ара ищ цена! Мейка подельник армии. Я точно закрывал эту дверь! Вай! Сейчас ты у меня получишь! Это ищ цена, ара сейф, че джоги инча ехе. Галя! Наш сын опять пытается... Галя! Тырнам асма, нарын джагун. Мана, мейк эр куйдек. Вонс, чорсинг вец, бэц. Кармир. Капуйт чорсна. Հիսա բրնելու են ժողոր, տարակ, կանանչ, հինգը սպիտակա, հինգը եսա, տեղին վեց, չէ ջոգի, բամանացածը, ժողոր դիրոք չէ ասկացա, լավ հլեսի հեջ, Չհասկացա, բայց էդի ոնց հալնում, ուր են գնաց է? Ա, չէ, չէ, չէ! Ապալսյա! Բա, կելի արա, հատա տուպոյ է, արա մի ասել էի, մի հատել ենք փորձում ժողորդ. Դա նու նաֆիկ, շտոբը յայ ուչնիլ ուրոքի, էտա նի սևմիստիմը վեշը. Այս ենք սեղմում. Կամանց Ստոպ Հորը սարը Ստո ատքրիլ դվեր բաննոյով Հա, չէ, բաննայի դուրովա բացի Հա, ես չեմ, ես չեմ, ես տե չեմ Հա, դի կուտա դելսյա Նայ, գնաց սենյակում նայ, տեսավ չկամ Հարա, մատնեմ լե վասկի մեկնայի մեջ Չէ Արա պիզոն եմ ուզում անեմ, իրավուկ չունեմ Նստեն վրեն Պիզոն եմ անեմ, նայ պիզոն եմ անեմ Բոխարա, ու տակս չեմ անելու, արա Դավայ բիստրա, 20 պրիսիդանի Վայ, արա 20 անգամ ասմապ նստի հել Հաս Մեկ Հաս Դվա Տարի Չտերի Պյաց Հինգ 20 Սյո կարամ գնամ Впредь веди себя хорошо. Ага, лавка пойми, сгинам. Эс пагум ենք, որ ես դուրնել չտենան. Сё. Одну минуту. Давай. Гна. Гна. Ара մենք նաստիճանների փետերը տենցը չգտանք. Չէ, չեղավ, ժողով չէի կարա փախնեի. Չի գալի Արա բաներն ա պետք գտնել Են աստիճանի փետերն ա պետք գտնել ժողովուրդ Պոլի փետ Պետ չի
дураки. Աստիճանի փետերն է ինչ որ մի ձև պետք գտնել։ Միաթել ենք սենց անում։ Ինչ թվում է խոհանոցում առնելու։ Ինչ թվում է ամենադժվար տեղը կլինի։ Իրա մոտ որտեղ մաման է այս պերսոնաժի գործ անում։ Մի պտի որ օտել իմ կարծիքով։ Արա գարակ, մեզ պետք է գտնել այդ փետրը։ Չկա։ Սո այս անջատում ենք գոնե գնենք սենյակ։ Չէ։ Ես դաս եմ անում։ Դուրս հասցրի փա։ Շլեփ։ Բայ ժողովուրդ։ Մետլու в руки пошёл, сарвели ара. Օքեյ, օքեյ։ Արա գարակ, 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 գարակ։ Այս դաժան ծնողներ են արա։ Էլ գոտիով, էլ չափալախ։ Հասկացանք, վայ, բանը մի անգամ ասա։ Ջորդ, չենք մոռանում, որ, սո։ 2000 լայք հասելու դեպքում երկրորդ մասը մի անգամից կգնի ալիք։ Ինչ անեմ, արա, ո՞նց գնամ ես դուզ։ Էսի չջոգի ո՞նցը։ Ընդհանուր 6-ը թիվա, բայց Արա, հերթով պետք է անենք այս գույները, մի հատ սենց պտի դասավորենք գույները, մի հատ սենց, վայ հորը սարև։ Ինչ անենք ժողովուրդ։ Օ։ Արա չէ։ Զանգներ դրան։ Չէ, նամակ գնաց։ Դաս ենք անում։ Էն ինչ անում, արա։ Տակ։ Ինչ անենք։ Արա սունկեն չի վերցում, չէ։ Ստեղ, չէ, դուսկյան բռնելու է։ Չէ, ստե չի։ Ես պատուանը չի բացվում։ Հորո իսի չանում։ Պինկոտ, վերից է պինկոտ։ Ժողորդ ինչ-որ պինկոտ պտի։ Պինկոտ պտի գտեմ, որ Ё-моё, тут понадобится специальное средство от жира։ Արա չի աշխատում։ Բան պետք է գտնենք, որ այս էկրանի վրի յուղը մաքրենք, սպեցիալն է սրես վիտլ։ Արա, անդե բան խոհանոցում կլինի էդի։ Գնա, թե սրանքը, չէ, ստը չկա, էդի խոհանոցում, արա, ես ա երևի, էդը չ, պարաշոկ, կրող էդի օգնի։ Հեսա ժողուր, սպեցիալն է սրեսվը դլա ժիրա երևի։ Դավայ։ Չէ, ես դաս եմ անում, ես չեմ, դաս եմ անում։ Չէ, գոնե վերցրասներ ես մոտը։ Разве тебе не ясно было сказано? Վայրա։ Ժողուրդ, մեկտաբանություններում գրեք հելը ոնց անստենք, հուշում գրեք ու հաստենք 2000 լայք, անպայման երկրորդ սերան կնկարեմ երկրորդ մասը ու անպայման կնկարեմ ձեր հուշումներով, դրա համար պետք է տարածենք վիդեոն, բաժանորդագրվենք ալիքին, լայք ենք, այսինքն հավանենք, հաստենք 2000 լայք ու մեկտաբանություններում գրենք հուշումներ, թե ինչ անեմ, ոնց անեմ, որ կարանանք ես անստենք ու ձեր հուշումներով երկրորդ մասը կգցեմ ալիք, երբ հաստենք 2000 լայք։ Այսօր այսքանը ժողովուրդ, լավ մնացեք, կհանդիպենք հա ջորդ վիդեոյում։